que é Fahrenheit, mas Ardor Jurinho. Կրկին հյուրընկալվել ենք մեր շատ սիրելի մայրաքաղաք Երևանի ամենասրտում գտնվող մշակութային օջախում, Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնում։ Այս հյուրընկալ հարկի տակ գտնվելու հերթական առիթը մեզ սիրով կրկին անգամ ընձեռել է Թոփ Մոդել Հայաստան ազգային ասոցիացիան։ Կողմից բացառիկ իրագունքով անցկացվող Թոփ Մոդել Երևան 2016 մրցույթին ենք մենք այսօր բոլորս ներկա գտնվում։ Ծանոթացեք Թոփ Մոդել Երևան 2016 մրցույթի ժյուրիի անդամներին։ Բարձրակարգ լրագրող, իրագունք թերթի և Զարուհի ամսագրի մշակութային համակարգող Հրանտ Սապարյան։ Հարդար մոդել Սարոն Մաթևոսյան, Շանթ հերոստանգերության ժողովրդական երգիչ 3 նախագծի ֆինալիստ, պարահանդես նախագծի մասնակից, Հայաստանի ուսանական և ժողովրդական երգի պետական համիթի մենակատար, հրաշալի մարդ Եվա Եգանյան։ Հայաստանն առաջին անգամ ներկայացրած և բոլորակի ամենաէլեգանտ Միս Էլեգանտ տիտղոսին արժանացած մոդել Դայանա Դավթյան։ Թոփ Մոդել Հայաստան Production ասոցիացիայի գործադիր տնօրեն, Հայաստանի Թատերական Գործիչների Միության անդամ Լուսինե Տասարյան։ Հայաստանի Թատերական Գործիչների Միության անդամ Մարիանա Գրիգորյան։ Հայաստանի սպորտային բաների առաջին կարգի մրցավար Խորեոգրաֆ Քրիստինե Հովակիմյան։ Թոփ Մոդել Երևան 2016 մրցույթի ժյուրիի նախագահ, Հայաստանի պետական կրկեսի գեղարվեստական ղեկավար, Հայաստանի կրկեսային գործիչների միության նախագահ, միջազգային մրցույթների դափնեկիր պրոֆեսոր Սոս Պետրոսյան։ Հարգելի հանդիսատես, բարձր ծափահարություններ և շնորհակալություն ժյուրի անդամներին այս դժվարին գործը իրենց վրա վերցնելու համար։ Դրամադրում եմ Թոփ Մոդել Հայաստան ազգային ասոցիացիայի տնօրեն, Հայաստանի Թատերական Գործիչների Միության անդամ Լուսինե Բաղդասարյանին։ Բարի երեկո, հարգելի հյուրեր, հարգելի ժյուրի անդամներ, ես ուզում եմ այս պահին բեմ հրավիրել Թոփ Մոդել Հայաստան ազգային ասոցիացիայի գեղարվեստական ղեկավար բոլոր երեխաների մասնակից կողմից շատ սիրված ընկեր Մարինային, Մարինա Գրիգորյան։ Մենք ունենք մի շատ հիշարժան, շատ հետաքրքիր իրադարձություն։ Ընդամենը վերջերս 1-2 օր առաջ մեր պատվիրակությունը վերադարձել է Բուլղարիայի Սոզոպոլ քաղաքում անցկացված Miss & Mr. Planet 2016 մրցույթից, որտեղ մենք ունեինք ներկայացված 2 շատ հրաշք մասնակիցներ, 11-ամյա Արա Ստեփանյանը և 4-ամյա Դավիթ Կարապետյանը։ Ես այժմ ուզում եմ հրավիրել Թոփ Մոդել Հայաստան ազգային ասոցիացիայի հիմնադիր նախագահ Գևոր Կասատրյանին։ Բարի երեկո, խնդրում եմ բեմ ներածվել, դիզայն
ունենք, որ շատ կարճ ժամանակով ստացան շատ ազգային արքայական հագուստներ, ընկեր Մարինայի բնականաբար, որը մեծ ավանդ ունի երեխաներին միջազգային բրցույթ ուղարկելու համար, բոլորին ես, բոլորիս հաղթանակ տեսակարծում, շատ գրագետ, շատ կազմակերպված աշխատանքի արդյունքով մենք Հայաստան շատ բարձր արդյունքով վերադարձավ. Առաջին մրցանակ, գլխավոր մրցանակ և լավագույն մոդել այդ բրցույթում, լավագույն մոդելը մեր չորսամյա Դավիթ Կարապետյանը. Շնորհակալություն. Կատանները, որ մեզ են դուրվանցել պրոցյութի կազմակերպիչ և նախագահը, ծիրով կատանները խնդրում բեն բերել մազդելու երեխաներին։ Force that holds our lives together. Without rhythm, your heart wouldn't beat, without direction, without mood, and without shape. And so tonight we say, hip hip, chin chin, the rhythm section. The beat.
And so tonight we say, hip hip, chin chin. Hip hip, chin chin. Hip hip, chin chin. Hip hip, chin chin. Hip hip. Stai seduta lì davanti a me, distante, assorta e muta, lontana come mai. Nel tuo pensiero chiusa, tu ti senti certo molto libera, come ora non sei, ma forse è solo un'ombra sulla fronte mia. Quello che a volte sembra, spesso poi non è. Non sarà niente, mi dà un brivido. Ma dimmi quale mondo sei, ma dimmi nel profondo chi vuoi. Uccide più un sospetto, sai, della verità più brutta per noi. Sembra un quadro appeso, misteriosa sei. Mi sento già un intruso fuori oramai. Fredda tu sei, impenetrabile. Ma dimmi quale mondo sei, ma dimmi nel profondo chi vuoi. Uccide più un sospetto, sai, della verità più brutta per noi. Ma è vero che sei un angelo.